Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Վլադիմիր Վարդանյանը ԵԽԽՎ-ում անդրադարձել է Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուի կողմից գորշ գայլերի նշանի ցուցադրությանը և դատապարտող ելույթ է ունեցել։ Ես կցանկանայի ձեզ մի բան ցույց տալ։ Սա այսպես կոչված գորշ գայլեր արմատական ահաբեկչական կազմակերպության նշանն է, որը պատասխանատու է մի շարք ահաբեկչական հարձակումների և հանցագործությունների համար, որոնք իրականացվել են հայերի, քրդերի, այլ փոքրամասնությունների դեմ։ Դուք կարող եք հարցնել, թե ինչու եմ ձեզ ցույց տալիս այս նշանը և ինչ փոխ կապակցվածություն կա իմ ելույթի և զեկույցի միջև։ Ոչ, հարգելի գործընկերներ, ես չեմ շեղվում քննարկումից։ Ես դա ցույց եմ տալիս ձեզ, քանի որ ընդամենը 2 օր առաջ Թուրքիայի գործող արտգործնախարար պարոն Մավլութ Չավուշօղլուն դա ցույց է տվել Ուրուգվայում հայոց ցեղասպանության ճանաչման պահանջով խաղաղ ցույցի մասնակիցներին։ Տարօրինակ է, որ բարձր մակարդակի եվրոպացի դիվանագետն ու քաղաքական գործիչը նման նշան է քարոզում։ Ավելի անընդունելի է դառնում, երբ դա անում է խորհրդարանական վեհաժողովի նախկին նախագահը, մի մարդ, որն այստեղ խոսում էր ժողովրդավարության, մարդու իրավունքների և օրենքի գերակայության մասին։ Այն մարդը, ում բոլորս աջակցություն և իրավունք ենք տվել մեզ բոլորից ներկայացնելու և Եվրոպայի խորհրդի գաղափարները տարածելու և եվրոպական արժեքները պաշտպանելու, իրեն թույլ է տալիս առաջ մղել նման արմատական խորհրդանիշ։ Հարկ է նաև նշել, որ նման գործողությունները վտանգում են երկու հասարակությունների միջև վստահության հնարավոր ձևավորման գործընթացը։ Այստեղ ես ուզում եմ ևս մեկ անգամ հստակ նշել, որ մենք Հայաստանում շատ նվիրված ենք եվրոպական արժեքներին և շարունակում ենք անել հնարավորը հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման համար, հույս հայտնելով, որ մեր թուրք գործընկերները բավարար կամք կունենան բացելու սահմանը և հաստատել նորմալ հարաբերություններ Հայաստանի հետ և նպաստել մեր տարածաշրջանում դեեսկալացիային և կայուն խաղաղության հաստատմանը, ասել է Վարդանյանը։ Հայկական կողմի արձագանքը որը պետք է լիներ Չավուշօղլուի այս արարքին։ Միայն ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահի դատապարտող գրառումը բավական է, թե Հայաստանի Հանրապետության արտգործնախարարության արձագանքն էլ է անհրաժեշտ։ Միայն դա բավարար չէ, արտգործնախարարությունը ևս պետք է արձագանքի, անպայման պետք է լինի այդ արձագանքը։ Թուրքիայի արտգործնախարարի այս քայլից հետո հայ-թուրքական բանակցային գործընթացի շարունակությունն ինչպես ենք պատկերացնում։ Բանակցային գործընթացի վերսկսման ժամանակ հայկական կողմը պետք է այս հարցը դնի քննարկման և պահանջի, որ թուրքական կողմն ինքը դատապարտի իրենց արտգործնախարարի արարքը հենց բանակցությունների ընթացքում։ Այս առումով պետք է կոշտ վերաբերմունք ցույց տանք, որովհետև, ինչպես ասացի, դա և բարոյական արարք է, որն անարգանք է զոհերի նկատմամբ և ռասիստական քարոշչություն։ Չավուշօղլուի այս արարքից ինչ կարող ենք եզրակացնել, որ չնայած այդ երկրից հնչող խաղաղասիրական կոչերին, Հայաստանի հետ լավ հարաբերություններ ունենալու հայտարարություններին, այնուամենայնիվ այդ մարդիկ իրականում չեն փոխում իրենց դիրքորոշումը։ Դա ինձ համար զարմանալի չէ, որովհետև հայոց ցեղասպանության ժխտումը թուրքական պետության հիմնասյուներից է, քանի որ ժամանակակից Թուրքիան ստեղծվել է հայոց ցեղասպանության հետևանքների հիման վրա, երբ հայաց զրկվեց արևմտյան Հայաստանը։ Այնպես որ քանի Թուրքիան գոյություն ունի, պետք է ժխտի այդ փաստը։ Ես ուսումնասիրել եմ թուրքական շատ թե քիչ կայացած կուսակցությունների պաշտոնական ծրագրային փաստաթղթերը և ոչ մի կուսակցություն չի դատապարտել հայոց ցեղասպանությունը, բացի քրդամետ ժողովուրդների դեմոկրատական կուսակցությունից։ Ներկայումս թուրքական քաղաքական համակարգը, պետականությունը հիմնված են դրա վրա։ Իհարկե 21-րդ դարում եղան մարդիկ, որոնք Ստամբուլում և թուրքական այլ քաղաքներում փորձեցին ինչ-որ ձևով դատապարտել հայոց ցեղասպանությունը, բայց Թուրքիայում որքան մեծացան Էրդողանի միանձնյա իշխանությունն ու բռնաճնշումները հասարակության ամենատարբեր խավերի ներկայացուցիչների նկատմամբ, այդ շատ թե քիչ դեպքերն էլ վերացան։ Չմոռանանք, որ Թուրքիայում քրեականացված է հայոց ցեղասպանության մասին ճշմարտությունն ասելը։ Ձեր դիտարկմամբ ներկայիս Թուրքիան, եթե պատե հարիտ ներկայանա, պատրաստ է կրկնելու իր նախնիների 107 տարի առաջ կատարած ոչրագործությունը։ Ներկա փուլում Թուրքիայի նպատակն է ոչ թե Հայաստանն ընդհանրապես վերացնել քարտեզի վրայից, այլ Հայաստանը դարձնել իր ազդեցության ոլորտում գտնվող երկիր, այսինքն հասնել նրան, որ Հայաստանից դուրս բերվի ռուսական ռազմաբազան, Ռուսաստանը դադարի լինել Հայաստանի դաշնակից պետություն, ինչից ինքը կօգտվի և կսկսի Հայաստանի վրա իր ճնշումների քաղաքականությունն ուժեղացնել և կփորձի Հայաստանը դարձնել իրեն վասալ պետություն։
Մեդիա լաբի հարցերին պատասխանում էր թուրքագետ Ռուբեն Սաֆրաստյանը։